Արա, ազդում ա, ազդում ա։ Ես տանելու եմ տուն, ապա էսով ձև չկա։ Շունչս կդրվեց ապա։ Ojos, ojos, no te quiero, ojos, te espero, ojos, estamos vivos, ojos. Հələ մտ մոտոն ցույց տու, նոր սկսեմ շարունակությունը կարես։ Ծանոթ մոտո, յա։ Չնայած դժվար սենց կարճ ժամանակում գլխի ընկնեք, թե որ մոտոն ա, բայց ասեմ, որ մեր Ալիկի մոտոն ա, երևի ամենահայտնի մոտո բլոգերի այսօրվա դրությամբ, ով Instagram-ում վիդեոներ ա գցում ու գոնկեք ա քշում։ Շատերդ հաստատ տեսել եք իմ ու իրա գոնկեն, որ F30-ով հետը քշեցի։ Հենց նոր մի քիչ առաջ լրիվ միամիտ, вообще ուրիշ մեքենայով ինձ ոնց որ տենց պատահական բռնեցրեց ու առաջարկեց գոնկա անենք, բայց քանի որ ես էլ եմ մի քիչ ազարտնիկ, ասեցի բեր այս անգամ, ոնց որ ինքն ա միշտ բոլորի BMW-ները կրում, որոշեցի այս անգամ էլ ես իրա մոտոն կրեմ, ինքը չգիտի էս ինչ ավտո ա, իրականում դուք էլ չգիտեք էս ինչ ավտո ա, այս ավտոյի մասին հələ հետո կխոսանք, բայց հիմա այս տղու հետ գնում ենք գոնկա քշենք, ես չափից դուզ վստահ եմ, որ կրելու եմ իրան։ Ojos, ojos, no te quiero, Հելա գար, էլի։ Բայց չէ, արդեն մի քիչ задնի դրի, բայց կարող եմ միամիտ կրվեմ, բայց չէ, всё-таки, եթե սաղ լավ գնա, սաղ նենց գնա, որ ոնց որ ես եմ մտածել, ես անհնար է չկրեմ իրան, բայց պայմանավորվածությունը նենց ա եղել, որ բանալին բանալու վրա, եթե ես կրեմ մոտոն եմ վերցնելու, եթե ինքը ավտոն։ Շատ։ Ապե, մենք YouTube ենք նկարում, если что, ոնց կա ճիշտը պատմում եմ։ Ջոգիր։ Всё։ Տենանք, տենանք կկարենաս, թե չէ։ Կարմիրա։ Օր, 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 օր։ Ապաստի տրյուկներ ես անում, ախպեր։ Տղա, հենց էս թե սվետաֆորի տակ մի Հələ մի հատ կոմենտներում գրեք, ում կողմից եք, իմ թե Ալիկի, բայց չմոռանանք, որ по-любому վերջում միշտ ընկերությունն է հաղթում, բայց այս անգամ ընկերությունը տանելու է կամ մոտոն, կամ այս հրաշք ավտոն, որի մասին հələ даже չեմ հասցրել ձեզ պատմել։ Մի հատ էլ երևի կտարեմ ավելի։ Ապա էդի, որը որ կրել ես, էդի M5 ա։ Էսի M5 չէ, էսի ավելի լուրջ ավտո, էսի պրոստը G30 ա։ Իմ համար G30-ը ավելի լուրջ է, էլի։ Վրազ են ապե։ Մի խոսքով այ սենց ադրենալինը արդեն հելել ա, կյանքում սենց գրազ եկած չկամ, կյանքում սենց ռիսկի չեմ դիմել ու սենց պատահական էս ամեն ինչը չէր կարա ոնց որ տենց էլի, են որ տենց սենց բան չի եղել, իրոք даже խառնվել եմ իրար, որովհետև մեր մոտ ну սենց չի էլի, մեր գոնկեքը вообще սրա հետ, սրա մասին չի ու սրա հետ կապ չունի, մերը ռեկորդներն ա, օֆիցիալ դրագներն ա, բայց այս ամեն ինչը ճիշտ է, սաղ արվում ա փակ տարածքում, սաղ են որ տենց մաքսիմալ ապահով ա, в общем, հետևեք, հետաքրքիր ա ալնելու, հա։ X վայր հասնելուց առաջ կանգնել ենք, սպիրտ ենք առել, ծերը ծերին սենց են որ շատ էլ չուշանանք, ասեցինք դու մեզ սպասի, ես ինչ տեղը, մենք էսա գալիս ենք, Ալիկը գիտի մենք տենց այդքան միամիտ ենք, որ էսա պատահական քշելու ենք ու տենց հեշտ էս ավտոն տանք իրան, բայց չէ, մենք շուտ հասցրեցինք, ծերը ծերին սենց ինչքան հնարավոր սպիրտ կար, հələ ցույց տու գարես, հələ ցույց տու թո տենան, այն որ կես լիտրով բան այս դե նայեք հեսա։ Ոտի տակ կես լիտրներով բան, ինչ կար առել ենք։ Ծերը ծերին հեսա կլցենք բակի մեջ, տենց ոչ մի պայման չի եղել, սպիրտա, բենզինա, ինչա։ Լցենք բակի մեջ, այս ավտոն արդեն շատ արագ ա, շատ, շատ, շատ։ Սրա մասին չհասցրեցի ձեզ պատմեմ այս ավտոյի մասին, սենց սկսվեց, բայց ոչինչ։ Եթե շատ կոմենտներ եղան այս ավտոյի հետ կապված, նոր վիդեո կնկարեմ YouTube-ում, даже կնկարեմ իմ ավտոպարկը, ինչ ավտոներ ունեմ, սենց ասած։ Հենց որ կոմենտներում գազ տվեք, լիքը կոմենտներ արեք, որ ես էլ տրամադրվեմ ու այդ վիդեոն տենց սաղ ավտոները տանեմ միտեղ նկարեմ, հեսա Ալիկն էլ ստեղ մեզ ա սպասում։ Եկե հասել ենք X վայր, այն ուրիշ X վայրը, որտեղ որ Ալիկը գոնկ է անում, բարև եք Ալիկին, ինձ թվում է սաղը ճանաչում եք իրան։ Ստեղ նախ ասեմ, որ լիքը բան մոնտաժով է արված, լիքը բան, պրիվետ, փակ տարածքում է, հանկարծ ընդհանուր օգտագործման, շահագործման ճանապարհներում սենց բաներ մի արեք, արեք նախատեսված վայրերում, փակ վայրերում ու փորձեք մաքսիմալ ճանապարհային երթևեկության կանոնները պահպանեք։ Բայց անցնենք բուն թեմային։ Ալիկը։ Ախպերս հաստատ կգցեմ, բայց ես վստահ եմ, որ չեմ կռվելու։ Չգիտի է նատուրի ում հետ է գործ բռնե, ինքը գիտի են պապուծի, որ տենց էն բան բռնում ա, սենց ասում ա քշենք կրենք, էդ ա։ Մերը էմ չի, մերը պրոստը նենց ավտոներ ա, որոնք որ մեր ձեռի տակով անցել են ու արագացել են։ Հեսա կտենաք սաղը, ես չափից դուզ վստահ եմ, ես կյանքում տենց կլուշնակլուշ չէի քշի, եթե վստահ չլինեի, որ կկրեմ։ Չեմ, պրոստը չեմ կարում պատկերացնեմ, որ ինչ կլինի, որ կռվեմ, լարված եմ, ոչ եմ լարված եմ, լիքը խոսում եմ, սենց կոմենտներում поддержка արեք, գնում եմ Ալիկի հետ իրա Instagram-ի համար մի հատ ռիլ նկարենք ու ստարտ անենք։ Գրեք կոմենտներում, լիքը поддержка արեք, որտեվ սենց բան կյանքում չէի արել, անում եմ, որ թույն կոնտենտ ունենաք ու հետաքրքիր ժամանակ անցկացնեք։ Էսի տանելու եմ տուն, ապա այսօր ձև չկա։ Извини за суп, не задела твои нервы. Baby, я не просто потому, что te quiero. Ты хотел любить меня, но сделал меня стервой. Твои дерзкие манеры, ты забыл, что я с Венеры. Իրոք կռվեմ կամ դու կրես, մոտո 10 ու всё, մի էլ չքշենք, կկրեմ էլ չենք քշի։ Всё, ախպեր։ Արա դե տես, ես էլ լիքը ավտո ունեմ, ախպեր, բայց ռևանշի հնարավորությունը արդար ա։ Դու էս է քո սիրած մոտոն ա, գիտեմ, հաստատ կուզենաս հետ բերես, եթե կրեմ։ Բայց նե Չէ, ես էս ավտոն հələ չեմ սիրում, որտեվ նոր բան ա, հələ իրանք էլ չգիտեն ինչ ա, ինչ չի, չեմ էլ ուզում մանրանամ։ Ինքը լուրջ պրոյեկտ ա, այսօր իրա տրիումֆն ա ալնելու ու ինքը իրանց ցույց ա տալու, այն որ ասում են, վա, բա ոնց սաղ, արա լարվել եմ ախպեր։ Չնայած վստահ եմ, հաստատ վստահ եմ, որ կրելու եմ, պրոստը ջոկս ռևանշ ասում եմ, գոնե ռևանշ լինի, տենց դուխով ասում ա, չէ, բան, սենց, բայց տենց ոնց կլինի ախպեր։ Ես դաժե մեր մեջ ասաց, որ մոտոն կրեմ, խիղճս չի տանելու, ապա գիշերը կարող է չքնեմ, ասեմ, այդ տղու մոտոն տարել եմ։ Բայց կապ չունի, ապա այդքան BMW ա կրե։ Ձեր համար էս պլյուս 40-ի, առանց գլխակ, դու գլխակով ես, դա։ Բա, նայեք, ինչքան սպիրտ եմ լցրել ավտոյի հետ, որ այն մարդիկ, ովքեր մտածում են, այս ամեն ինչը պաստանով է, հաստատ այսքան սպիրտ կյանքում պրոստը տակ չէինք լցի ավտոյի մեջ, որ ու չէինք տանջի ավտոն պրոստը պաստանովայի համար։ Այսօր նստում ենք, ստարտը ոնց ենք անում, երեք հատ սիգնալ, երրորդ սիգնալից պոկվում ենք, ես տամ, որովհետև իմը պտի բուստի նստի всё-таки, դու պատրաստ ես, էլի, չէ, քոնը։ Ահա, դե պարտու, դե բա, ուրիշ ձև բա չէ, դե մի պեդալով քշեմ կրես։ Դե բեր կանգնենք, всё, էլ երկար չենք ծամծմում, ախպերս, Ախպերս կոնդիցիոներով է քշելու ենք, դու չգիտեմ դու ոնց ես քշելու, բայց նստի։ Իմ համար սաղ մեկ ա, ոնց ուզես, դավայ, կանգնի։ Body still warm, but your soul is Լարված եմ ապե։ You poison my mind, but I like how it glistens. You poison my mind. You poison Արա, my հաստում ա, հաստում ա։ Ինչ ասամ, չէ, всё։ Լավն է։ Ու սիրտս ընկավ տեղ ապե։ Արա, դե գիտեմ, չէ, ես ինչ եմ սարքել։ Որը դե ինն էլ է արագ ախպեր։ Բայց ես մտածում եի ավելի ուրախ կլեմ ջոգի, դե ինչ պետք է արեմ ես ոտոր ապե։ Հեսա թողում ենք ստե ոտով հետանք ընկեր, լուրջ եմ ասում։ Հե, բրատս։ Ապե, բայց պետք է շլեմը տաս ընկեր, ես շլեմ չունեմ, առանց շլեմ չեմ քշում։ Բերև է ախպերս։ Լավ, ցավը տանամ, դու ասա, ախպերս։ Դե կրելու անգերս։ Դավայ, բրատս։ Ու հանի, բա ոնց, բետի հետը գալիս է, ախպեր։ Դու որ ավտոս կրեիր, ասենք բանտաժները հետն էի տալու ջոգեր։ Մի հատ հաջող արեք իրան, հա, քո մոտ, հա։ Ապե, в общем, կրինք ջոգեր, շլեմն էլ եմ խլե։ Ռևանշ կա, մոռացել էի։ Ախպերս, երբ ուզես, ուզածդ մոտոյի հետ, Դաժե սենց ասեմ, F30-ը չեմ բերում, այս սրանով գալու եմ քշեմ, այ տենց վստահ եմ։ Այսօր մի քիչ քաշեց ինձ, որտեվ ինքը հələ տենց настройки փուլում է ու վերջնական պատրաստ չի, այսինքն պատրաստ էր, բայց սենց Stage արած, հա, ախպերս։ Հա։ Ինչ։ 3։ Հա։ Շատ լավ է։ Կարաս 4 անել, Всё։ Всё։ Ասեք վեվաշ։ Ինչ անեմ, ես Քրտնապ է։ 100%։ Արի, արի, ախպեր, մի ամաչի, արի, արի։ Ես մի լավ խոսք ունեմ, ասում եմ միշտ հաղթում է ընկերությունը։ Այսօր էլ է ընկերությունը հաղթել, բայց ոնց որ ասում եմ, հաղթել է մոտո։ Բրատ, այդքան շատ չեմ եղել։ Նենց որ առանց այս մոտոյի էլ մի ձև յոլա կեթաս։ 4 հատ ունեմ, նես ես տեղը երևալու է, բայց հաստատ հետ եմ բերելու, բրատ, ռևանշը։ Ես գիտեմ, լսել եմ քո այդ շատ արագ մոտոյի մասին։ Սպասում եմ այդ մոտոյով գաս, ասում եմ, ավտոյից վրա դաժե ոչ մի բան չեմ փոխելու։ Կարա stage 4 Հենց սենց գալու եմ, կա, բայց չեմ անի, շատ թանկ է։ Այ սենց գալու եմ, քշեմ, որ դաժե ռևանշին կրես մոտոդ հետ եկալ ես, այն որ տենց չեմ տխրի, բայց հույս ունեմ չեմ հարմարվելու սրան։ Կրեմ, ախպեր, կարող մի հատ 1000 դոլար վրից տաս։ Արա կարամ 1000 դոլար է տամ, պրոբլեմ չի вообще, բայց В общем, այսօր սենց բարի դրացիական հարաբերությունների վրա այս գոնկեն պրծավ, բայց ես կրեցի ու այս մոտոյով հաստատ էթում եմ տուն, ստորիներիս հետևեք Instagram-ում, Ալիկին էլ հետևեք Instagram-ում, ինքը շատ ակտիվ է այնտեղ։ В общем, դու նստի Գարոյի հետ արի, ես էլ մոտոն քշում եմ էթամ, բալանիները վրենա, չէ՞։ Всё։ Ահա, ախպեր ջան։ Չկա պավ, կկրես կտամ, չէ, չէ։ Առ, առ։ Ահա։ Էլա ես դե հետևիցս քշեք էթանք հայա։ Լայքերը, պատվիսկերը ու կոմենտները լիքը գրեք։ Come back to me, we'll call it square. You and your sins will get buried right there. You poison my